hiç sen var. Ինձ երանա կանչել։ Գնացեք, խնդրում եմ, խնդրում եմ, ձեզ խնդրում եմ, գնացեք, երան լավ չի։ Ես նորից եմ կրկնում, մեզ երանա կանչել։ Ես ոչ իմա չգիտեմ, ոչ իշ եմ ուզում լսել, հանգիս թողեք երան, գնացեք, երան, երան, հոգեվարքի մեջը։ Հանգիստ մնա, խնդրում եմ, չեմ ուզում վերջին օրերին խանգարեք նրան, հասկանում եք։ Ինչի հետ Լույսերը անջատած։ Իրան Լույսից վատացքով, աչքերը համարյան չեն տեսնում, հետո է Լույսից սկսում ուշեղ գլուխը ծամել։ Ինքն է ասել, որ մենք գանք, երևի ինչ-որ կարևոր բան ունի ասելու։ Այդպես իրա համար կարող ավելի հանգիստ լինի։ Աղջիկս գիտեք ինչքան տանջվել, իսկ ամեն օր ինչքան տանջվեց երեխես։ Երևի ձեզ ասպաս, պատկերացնում եք, Աստծուն խնդրում է, որ երեխուս շուտ տանի, գոնե տանջանքները վերանան երեխուս։ Մենք կարող ենք նրան տեսնել։ Չգիտեմ, եկեք։ Արման, ինչ է շտապում։ Հանի մենք բավականին ժամանակ ենք ունեցել իրար ճանաչելու համար, երկուսս էլ մեզ մարդ ենք։ Ճիշտ է։ Ես համոզված եմ, որ դու հիմա հստակ գիտես պատասխանը, քեզ ոչ ժամանակ է պետք, ոչ էլ սպասել, դու շատ լավ գիտես, ուզում ես թե չէ։ Ինձ համար անտանելի ես վիճակը, ես չգիտեմ ով եմ, ինչ եմ անում, քո ինչն եմ անի։ Հասկանում եմ քեզ։ Ես պետք է իմանամ, հասկանամ ով եմ։ Հանի, ես… Արման… Ես ամեն ինչ կանեմ, որ երջանիկ լինես, ամեն ինչ, ամեն հնարավոր բան… Գիտեմ, գիտես, որ նա ամենա ծավալին։ Ծավալին։ Որ ես քեզ հավատում։ Չեմ հասկանում։ Ես քեզ հավատում եմ, ես համոզված եմ, որ դու… Ինձ կերջանկացնես։ Եթե համոզված ես… Վստահ եմ, որ շատ լավ ամուսին կլինես։ Հա, որովհետև շատ եմ սիրում քեզ։ Գիտեմ։ Անի, ուրեմն դու համաձայն ես։ Կներես։ Ինչ? Կներես, Արման, ես չեմ կարը։ Կներես։ Անի, սպասիր։ Արման, ես չեմ կարող, որտև այդ իմ կողմից շատ մեծ սխալ կլինի, որովհետև ես չեմ սիրում քեզ։ Կներես։ Thank you.
խոսում։ Ելեք բանից ոչ մի բան չի ասել։ Քուրը։ Բայց կլսի ինձ։ Կլսի, հա։ Ձայնալարերը վնասվելու։ Խմի։ Ինչ։ Սկսա զորսապելի աչէ։ Չէ, իր աչէ։ Մի խապի։ Դու տոյմ նկատ։ Երբեք Set.